Բյուջեի կատարողականի պատկերն այս պահին հուշում է, որ տնտեսական տարին փակելու ենք կապիտալ ծախսերի թերակատարմամբ։ Մոտավորապես 73%-ով թերակատարված են այս պահի դրությամբ։ Բյուջեով նախատեսված էր, որ երկրում լայնածավալ շինարարություն պետք է լիներ, ճանապարհներ, կամուրջներ, ջրատարեր ու գազամուղեր կառուցվեին, բայց ծրագրերի մեծ մասը չի արվել, ինչն ազդելու է տնտեսության զարգացմանը։ Եթե մենք այս տարի կապիտալ ծախսերը չենք անում, հաջորդ տարիների տնտեսական զարգացման հնարավորությունները իրապես թուլացնում ենք։ Այս տարվա 7 ամիսներին ԵԱՏՄ երկրների հետ առևտրաշրջանառությունը հիմնականում աճել է։ Պասիվացել է առևտուրը Եվրամիության երկրների հետ։ Տնտեսագետի խոսքով, երկրում գնողունակության անկումն է պատճառը։ Եթե աշխատավարձերի էական բարձրացում չլինի, գնողունակությունն ավելի կնվազի, հատկապես որ հաջորդ տարի մոտ 750 անուն ապրանքի, այդ թվում պարենային ապրանքի թանկացում է նախատեսվում ԵԱՏՄ միասնական մաքսատուրքի անցնելուց հետո։ Ոչ միայն երրորդ երկրներից ներկրվող ավտոմեքենաներին է վերաբերվում, որը մեր համար բավական ցավոտ կլինի, հատկապես վերջին մեկ տարվա զարգացումները տնտեսական հաշվի առնելով, բայց այստեղ նաև պարենային ապրանքներ կան, թռչնամիս, կաթնամթերք և այլն, ու բնականաբար մաքսատուրքի բարձրացումը հավելյալ գնաճային ճնշումներ է առաջացնելու տնտեսությունում։ Այստեղ կարող է փրկության հասնել տեղական արտադրողը, եթե իհարկե սպեկուլյատիվ վարքագծին հավատարիմ, տնտեսվարողը արհեստականորեն չբարձրացնի ապրանքի գինը։ Թերեզա Կատայեվչյան, Վաչե Մատինյան, Հայլուր։